Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ առաջարկությունը ներկայացրել է դարձյալ ազգային ժողովի պատգամավոր, տվյալ դեպքում պատգամավոր Ռուստամյանը, և վերաբերում է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում լրացումներ կատարելուն։ Եվ սկզբունքորեն գաղափարը այն է, որ վարչական մարմնի ոչ իրավաչափ վարչարարությամբ, եթե վնաս է պատճառում, ապա համապատասխան պաշտոնատար անձը պետք է նաև վարչական պատասխանատվության ենթարկվի։ Մեր կարծիքով նման կարգավորումը չարժի նման կարգավորում մտցնել հետևյալ պատճառաբանությամբ։ Մենք ունենք վարչարարության հիմունքների մասին օրենքում հստակ կարգավորում, երբ անձը, ում վնաս է պատճառվել, մենք վնասահատուցում ենք։ Ինչ վերաբերում է հետադարձ պահանջներին, ապա ևս նման նորմ կա, որ համապատասխան պաշտոնատար անձից իրավունք ունենք պահանջելու սխալ վարչարարության հետևանքով պատճառված պետությանը պատճառված վնասը։ Եթե պետությունը վնասը պետք է հատուցի կողմի, ապա նաև պետության վնասը կարող է փոխհատուցվել։ Սակայն այն կարգավորումները շատ ավելի ճկուն են, շատ ավելի մանրամասնեցված, իսկ նման դեպքերում բազում հարցեր են ծագելու, իսկ ինչ տեղի կունենա, եթե օրինակ կոլեգիալ մարմին լինի, իսկ ինչ տեղի կունենա, եթե առաջին ատյանի դատարանը համարի, որ վարչարարությունը պատշաճ էր, ենթադրենք, իսկ վերաքնիչ դատարանը համարեց ոչ պատշաճ, կամ ծայրահեղ դեպք, Հայաստանի Հանրապետության դատական համակարգը համարեց պատշաճ վարչարարություն, իսկ ենթադրենք մարդու իրավունքների Եվրոպական դատարանը համարեց ոչ։ Այդ իսկ պատճառով մեր եզրակացությունը այս նախագծի վերաբերյալ բացակայում է։ Հարցեր, առարկություններ, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ առաջարկությունը դարձյալ պատգամավոր Ռուստամյանի առաջարկությունն է, և խոսքը վերաբերում է փոքր խմբակցությունների։ Գաղափարը հետևյալն է. ազգային ժողովում կան շատ հաճախ հանձնաժողովներ, ընդհանուր մինչև 12 հանձնաժողով կարող ունենալ ազգային ժողովը, իսկ ոչ բոլոր ֆրակցիաները կարող են ունենալ համապատասխան ներկայացուցիչներ բոլոր հանձնաժողովներում, և առաջարկվում է այն ֆրակցիաներին, որոնք փոքրաթիվ են, նրանց ներկայացվածությունը ապահովելու համար երաշխավորել, որ նրանք կարող են յուրաքանչյուր հանձնաժողովում ունենալ առնվազն 1 ներկայացուցիչ։ Գաղափարը հասկանալի է, նման մոտեցումը հասկանալի է, այնուամենայնիվ ուզում եմ հիշեցնել, որ սահմանադրությունը նախատեսում է, որ մշտական հանձնաժողովներում տեղերը բաշխվում են խմբակցություններում ընդգրկված պատգամավորների թվի համամասնությամբ։ Եվ մեծ խմբակցությունների պարագայում այսօր նախատեսված է, որ յուրաքանչյուր պատգամավոր կարող է ընդգրկված լինել ընդամենը 1 հանձնաժողով։ Արդյունքում մենք կարող ենք ունենալ իրավիճակ, երբ համամասնությունը խախտվի և խախտվի սահմանադրական այդ պահանջը, ուստի համարում ենք, որ այս ձևով ինքը չի կարող ընդունվել, գաղափարը ընդունելի է, բայց եթե այս ձևով տանենք, մենք սահմանադրական խնդիր կունենանք, և առաջարկում ենք վերանայեն նախագիծը, ավելացնեն մեխանիզմներ, որոնք հնարավորություն կընձեռեն խորհրդարանական մեծամասնությանը, ինչպես նաև փոքրամասնությանը, պատշաճ համամասնությամբ ներկայացված լինել։ Հարցեր, առարկություններ, ընդրեմ։ Այսինքն եզրակացությունը որն է, բացասական է, թե առաջարկում եք որոշակի խմբագրումներով ընդունելի համար։ Մենք խմբագրումներ չենք առաջարկում, մենք ասում ենք, որ այստեղ պետք է մշակվեն այս նախագծի հետ։ Գաղափարը ընդունելի է, սակայն այս տեսքով նախագիծը չի կարող ընդունվել, որտեղ բացակայում են սահմանադրության 106 հոդվածի կյանքի կոչելու դրույթներ։ Եվ առաջարկում ենք, որ նախագծի հեղինակները իրենք էլ մշակեն համապատասխան դրույթներ և առաջարկությամբ հանդես գան։ Հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցը վերաբերում է ներման հետ կապված հարաբերություններին, բանն այն է, որ սահմանադրությունը նախատեսում է, որ նախագահը օրենքով սահմանված դեպքերում երկկարգով լուծում է դատապարտյալներին ներում շնորհելու հարցը։ Սակայն հարցը ինքնին բավականին բարդ հարց է և պահանջում է մի շարք լուրջ կարգավորումներ, մասնավորապես իսկ ինչ է նշանակում ներումը։ Մենք նախատեսում ենք, որ ներումը ենթադրում է լրիվ կամ մասնակի, ինչպես հիմնական, այնպես էլ լրացուցիչ պատժից ազատում, կամ պատժի չկրած մասը կարող է փոխարինվել ավելի մեղմ պատժատեսակով կամ պատժաչափով։ Նախատեսում են հարաբերությունները, ով կարող է դիմել ներման խնդրագրով, մասնավորապես մենք այստեղ ընդլայնում ենք կազմը և համարում ենք, որ այլ անձինք եւ կամ ընդունելու, մերժելու կամ ընդունելու հանրապետության նախագահին դիմում է վարչապետը, որից հետո գործում են սահմանադրական այն դրույթները, որ հանրապետության նախագահը կարող է
ստորագրել իրեն ներկայացված ակտի նախագիծը կամ առարկություններով վերադարձնել, եւ եթե պնդվում է առարկությունը, դարձյալ նախագահ ունի երկու այլ ընտրանք, կամ ստիպում է սահմանադրական դատարան, կամ ընդունում է իրեն ներկայացված ակտը։ Նաև կարգավորել ենք հարաբերությունները, թե եթե ներման միջնորդագիրը մերժվեց այնուամենայնիվ, երբ կարող է անձը կրկին դիմել ներման համար։ Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցը վերաբերում է Եվրոպայի խորհրդի կողմից ընդունված մի կոնվենցիայի, որը կոչվում է կանանց նկատմամբ բռնության և ընտանեկան բռնության կանխարգելման և դրատեմ պայքարի մասին։ Այդ կոնվենցիան ուժի մեջ է մտել 2014 թվականին, պրակտիկորեն բացի երկու անդամներից Եվրոպայի խորհրդի բոլոր երկրները ստորագրել են այս կոնվենցիան, առաջարկում ենք մենք էլ ստորագրենք այդ կոնվենցիան։ Մանրամասն չեմ ուզում խոսել, որովհետև որոշ ժամանակ առաջ մենք խոսում էինք ընտանեկան բռնության կանխարգելման և զոհերի պաշտպանության մասին օրենքի նախագծի հետ կապված, սկզբունքորեն բուն դրույթները այդ օրենքի վերցված են այս կոնվենցիայից։ Իլրումը պետք է նշեմ, որ կոնվենցիոն որոշակի դրույթների հետ կապված Հայաստանի Հանրապետությունը առաջարկում է վերապահում կատարել, և մի շարք դրույթներ Հայաստանի Հանրապետությունում չեն տարածվելու, պայմանավորված է մեր իրավական համակարգի առանձնահատկություններով։ Ընդրում եմ հավանություն տալ։ Կան հարցեր, առարկություն։ Եվ հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցը վերաբերում է քաղաքացիական օրենսգրքի մտավոր սեփականության հատվածին։ Բանն այն է, որ մտավոր սեփականության այս կարգավորումները համադրվել են միջազգային փորձի հետ, և մի շարք եզրույթներ փորձել ենք ավելի մանրամասն, ավելի հստակ կարգավորել, մասնավորապես մտավոր սեփականություն և մտավոր սեփականության իրավունք եզրույթները փոխարինել ենք մտավոր գործունեության արդյունք եզրույթի հետ և այլն, կարգավորել ենք չբացահայտված տեղեկություններ, հասկացությունները, փոխարինելով դրանք առևտրային գաղտնիք հասկացության հետ, տվել ենք դրա պաշտպանության եղանակները, փոխանցման վերաբերյալ դրույթները, կարգավորել ենք մի շարք նորմեր, որոնք վերաբերում են ֆիրմային անվանումներին, ինչպես նաև հստակեցրել ենք ֆիրմային անվանումների շփոթելու աստիճանի նմանության որոշելու կանոնները։ Այս նախագծի հետ կապված տնտեսական մրցակցության հանձնաժողովը ունի որոշակի առաջարկություն, և խնդրելու եմ 2 օր ժամանակ այդ առաջարկությունը քննարկելու համար։ Շատ լավ, հարցեր, առարկություն։